մեջբերում եմ։ Նա ասում է. Սեյրան Օհանյանը մի այսպիսի հետաքրքիր օրինակ բերեց. Մարտական գործողությունների ժամանակ, երբ խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես խրամատներ, այդ խրամատները ոչ թե պետք է պահես, այլ ամրացնես հետագա գրոհի համար։ Բայց ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր գրոհի մտադրություններ ունեն, բանախոսներից մեկի այլաբանությամբ, երբ որ ստանում են քաղաքական հակահարվածներ, պիտի հասկանան, որ գրոհի երազանքը իրենց մտքերից պետք է դուրս բերեն, և սա կարծում եմ այլևս բոլորի համար տեսանելի և հստակ իրողություն է։ Ընդհանուր առմամբ այստեղ փորձ արվեց վիճարկել, թե ընտրությունների արդյունքներով արդյոք ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է, թե չի հաղթահարվել։ Այո, ընտրությունների արդյունքներով ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է, և ես ուզում եմ ասել, որ մենք մեծ հաշվով ներքին մարտահրավեր չենք էլ ունեցել։ Այո, մենք դա ասել ենք ներքաղաքական ճգնաժամ, բայց մենք ներքին խնդիր չենք ունեցել ու այսօր էլ չունենք, և չենք էլ ունենալու։ Եվ այն մարդիկ, ովքեր վիճարկում են ներքաղաքական ճգնաժամը հաղթահարված է, թե ոչ, նրանք արտաքին ճգնաժամերի հույս ունեն, որի ֆոնին, ինչպես ճիշտ նկատվեց, փորձեն ներքաղաքական գրոհներ կազմակերպել, այնպիսի գրոհ, ինչպիսին փորձեն արել կազմակերպել նոյեմբերի 9-ին, 10-ին։ Եվ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ արդեն երկրորդ անգամ մենք տեսնում ենք, երրորդ անգամ, մի անգամ հիշում եք մեկը կար, ասում էր, որ ես լինեի Ալիևի տեղը կհարցակվեի, հետո ոչ բարով բախտի բերմամբ մեր ցուցակով խորհրդանում հայտնված մեկը դրոշակ էր բարձրացնում, ի ցույց դնելով, թե որտեղից կարող է գործի ադրբեջանական զինուժը, հետո էլի ոչ բարով, որպես էլի իմ քայլը ցուցակով խորհրդանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե էլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական այս տերմինաբանությամբ են ոմանք հարաբերվում, ուրեմն մենք պետքա, եթե իրանց համար սա խրամատ է, եթե իրենց համար խրամատավորվել են, ուրեմն մենք պետքա արձանագրենք, որ մեր թիկունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում, և անհրաժեշտության դեպքում, այո, պետքա ըստ այդմ այդ գործողությունները կասեցվի։ Մեկն էլ եկել ասում է, չգիտենք, Սյունիքը կտրված է, թե ոչ։ Բա ձեզ ներկայացնում էիք որպես Սյունիքի ամենաբան ներկայացուցիչներ, այսինքն դժվար է նիստից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնում եք, որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու և ստանալու բանը, աղբյուրը։ Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիքի ժողովրդի հետ, որ ուզում էիք ներկայանայիք բան, որպես Սյունիքի Դոն Կարլիոներ, հիմա մեկը փախել է Անտարկտիդա, ինչի Անտարկտիդա, որովհետև այնտեղ Ինտերպոլի բան չկա, գրասենյակ չկա, մյուսն էլ, որ իրան փորձում էր ներկայացնել որպես բան, նորորյա Մուհամեդ Ալի, ես սպասում էի, որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա Վաշակիսկա կուպիլա բիվիսկաս գրությամբ շապիկով։